Քիչ առաջ ոստիկանությունը հաստատեց, որ ստացել է ահազանգ այն մասին, որ հայկական վերածնունդ կուսակցության Վանաձորի ավականու ցուցակը գլխավորող Արկադի Փելեշյանը կամ ինչպես նրա մականունն է Ական, դաժան ծեցի է ենթարկել Վանաձորի հայ ավետարանական եկեղեցու առաջնորդ Ռաֆի Գրիգորյանին։ Քիչ առաջ մենք կապ հաստատեցինք հայկական վերածնունդ կուսակցության ներկայացուցիչ Հեղինե Վիշարյանի հետ, նա չհերքեց լուրը, ասելով միայն, որ քաշքշոց է եղել։ Լսենք հեռախոսազրույցը։ Վանաձորի տեղի ունեցած ինֆորմացիան մենք գիտենք, որ ընդհանրապես եղել է քաշքշուկ, խոսակցություն, այս ուրիշ ոչինչ։ Այսինքն ծեց չի եղել, որովհետև ասում են, որ այդ մարդը ծեցված է, ոստիկան։ Եթե չի հոսպիտալացվել մարդը, եթե բանի մենք ինֆորմացիան դրել ենք, դուք կարող եք նայել, ճշտել են հիվանդանոցի հետ նման բան չկա, քաշքշուկ է եղել, ինչ է եղել հիմա ուղում քթինակապես չգիտեմ, նկատի ունեմ, որ չկա հոսպիտալացում, եթե այդքանը։ Իսկ ոստիկանությունն ասաց, որ ահազանգ ստացել է, քնչական կոմիտե են ուղարկվել գործեր, այսինքն ինչ որ ընթացք։ Դե հիմա եթե ինչպես ես, դուք ինչպես ես ասում եք հաստատ։ Այսինքն դուք էլ դեռ առավել։ Դուք էլ անընդհատ, այսինքն չի կարող ասել, չի ինք ամեն այդքան։ Մենք այս պահին կապ ենք հաստատել Վանաձորի հետ, պարոն Սաքունց, դուք ուղիղ եթերում եք։ Խնդրում եմ ասեք, ձեզ ինչ է հայտնի այս միջադեպի հետ կապած, հատկապես քիչ առաջ նաև լսեցիք, թե ինչ ասաց Հեղինե Վիշարյանը։ Ուրեմն ես նախ ասեմ, որ դեպքի մասին իմացել եմ հեռախոսով, այդ ժամանակ երեկոյից վերադառնում էի Վանաձոր, եւ Վանաձոր վերադառնալու այդ ընթացքում իմացա, որ Ռաֆայել Գրիգորյանը գտնվում է հիվանդանոցում, անձամբ իր հետ եմ խոսել, այնուհետև նա բժշկական զննություն անցնելուց եւ բժիշկների կողմից համապատասխան անհրաժեշտ բժշկական օգնություն ստանալուց հետո իրավապահ մարմինի ներկայացուցիչների հետ, քննիչի հետ տեղափոխվել են եկեղեցի, որտեղ ես անձամբ այցելեցի եւ գիշերը ըստ էության ներկա եմ եղել այդ քնչական գործողություններին եւ անմիջապես կարող եմ զրուցել Ռաֆայել Գրիգորյանի հոգի եւ դեպքին ականատես մարդկանց հետ։ Եվ պատկերը հետևյալն է, որ նախ առաջերդին հայկական վերածնունդ կուսակցության ավականու առաջի ցուցակում առաջի տեղը գրաված անձը, զբաղեցած անձը 15 հոգու մտնում են եկեղեցի, հավետարանական եկեղեցի, այնուհետև նրանցից երկուս այդ մարկազին հրավիրում են Ռաֆայելին մեկ այլ սենյակում զրուցելու, այդ ամեն ինչի ներկայացումն դա Ռաֆայելի պատմածների հիման վրա։ Մի խումբ աստիճանների վրա է կանգնում, մի որոշ մարդիկ, ուրեմն այդ դեպի այդ առանձին սենյակը տանող մուտքի դռան մոտ, եւ Ռաֆայելի հետ սենյակում գտնվում է Արկադին եւ մեկ այլ մեկը, որը դռան մոտ կարող ենք ասել պահակ է կանգնած եւ ներկա է եղել, այն ինչ կատարվել է։ Առաջին ես զրույց խոսակցությունը, թե ինչ նպատակ կամ ինչ հարց կա, սկսում են հարվածները Արկադիի կողմից Ռաֆայելի ուղղությամբ, որը իր համար, Ռաֆայելի համար խիստ անակնկալ էր։ Հարվածները հիմնականում ուղղված էին, այնուհետև սկսում է գոնե պատճառի վերաբերյալ հարցը Ռաֆայելի կողմից, որին ի պատասխան ասում է, որ դուք, որ Ռաֆայելը իբր աչակցել է հանրապետականներին, բայց ինքը պետք է աչակցեր իրեն, բայց Ռաֆայելը որպես հոգևորական եւ պետք է պնդեմ խորը հավատքով ի տարբերություն շատ շատերի, դա երկար տարիներ եմ ես ճանաչում Ռաֆայելին, դեռևս 78 թվականից, բնականաբար անհետեցություն է համարում, բայց շարունակում են հարվածները, դա տևում է մոտ 12-ից 15 րոպե։ Իդեպ Ռաֆայելը փորձում է դուրս գալ սենյակից, որովհետև ստերության տեսնում է, որ այդ անելանելի վիճակ է, եւ իր խոսքերով նույնիսկ մտածում էր, որ իր հետ այստեղ շատ դժբախտ դեպք կատարվի, բայց մյուս այն սենյակում գտնողը ստերությանը արգելում է Ռաֆայելի դուրս գալը սենյակից, խոչընդոտում է եւ կասես, թե ոչ թե չի թողնում Ռաֆայել դուրս գա, եւ իսկ Արկադին շարունակում է հարվածները։
Այդ ընթացքում, քանի որ այդ սենյակը առանց զրույցի սենյակը անմիջապես կից սենյակ էր աշխատասենյակի, որտեղ գտնվում էին ոչ միայն Ռաֆայելը, այլ Ռաֆայելի կինը, նաև Միացյալ Նահանգներից իրենց քույրերը, որոնք այցելության էին եկել, եւ փաստորեն ըստ էության դա մտերմիկ հա ընդունելություն է եղել իրենց եկեղեցում, լսում են ձայները, փորձում են օգնության հասնել, բայց արդեն դրան մոտ կանգնածները չեն թողնում։ Ներքևի ուրեմն գտնվող եկեղեցու հավատարողները փորձում են աստիճանները բարձանալ եւ վերեսնին խառնվել, նրանց էլ աստիճանների վրա կանգնած խումբը չի թողնում։ Ահա առաջին ահազանգը ոստիկանության բաժին կարողանում է զանգել թողնունին 12 տարեկան աղջիկը, սկզբից ուրեմն հեռախոսի լարերն են կտրում, ներքև գտնվող այդ հեռախոսը որ ես փորձում էր զանգել այդ երեխան, մի կերպ կապվում են ոստիկանության, այնուհետև նաև Ռաֆայելի հարազատներից մեկին, որը կա շտաբ գալիս է և արդեն այդտեղ է ընկրկում են, որտեղ չեն կարող արդեն այդ հարազատին ուրեմն դիմադրել, և մտնում է սենյակ, տեսնում է, որ Ռաֆայելը ծնկած այդ սենյակում մահճակալում մոտ և ընկած է, այսինքն ծնկած վիճակում է, ավելի ճիշտ, և այդ արտադին և այդ տղան իր հետի գտնվողը անմիջապես թողնում են, թե բա մենք ուղղակի ավարտեցինք, զրուցեցինք, գնացինք։ Սակայն արդեն ծեցի հետքերը լինում են վրան, հա՞։ Տեսեք, ես որ նայեցի, դե գիշեր էր, ժամը 2-3-ի այդ ընթացքում, կապտուկներ և այլն չեմ տեսել, որտեղ հիմնականում թիկունքի մասից, հա, ծոծրակի մասից է հիմնականում հարվածները եղել։ Բժշկական օգնության տրամադրման ժամանակ Ռաֆայելի ճնշումը մինչև 190 էր ասել։ Հիմա Ռաֆայելը այս պահին գտնվում է Երևանում, ասում է հետազոտության, տոմոգրաֆիկ հետազոտության, որտեղ բժիշկներն են խորհրդվել, որ ներքին ուրեմն կարող է վնասպասներ լինել, և դա պետք է անպայման շուտապույտ հետազոտման, ուրեմն հետազոտում ասել Ռաֆայելը։ Ասեն, որ նաև այդ ամինը ուղեկցվել է, այդ բռնությունը և ծեծը ուղեկցվել է ամենաայլանդակ հայհոյանքներով, և փաստորեն ամեն ինչը կատարվել է, թե ինչու համար կամ իր կարծիքով այդ հայկական վերածնունդ հուսահատության Վանաձորյան ներկայացուցիչ կարծիքով ինչու պետք է Ռաֆայելը, կամ գտնում է նա, որ Ռաֆայելը չի աջակցել իրան, այլ աջակցել է հանրապետական հուսահատության, նույնիսկ ընդգրկում դա ինքնին անհետեթություն է ի սկզբանե, որովհետև Ռաֆայելը ընդհանրապես նման պրոցեսների չի մասնակցում, ես անձամբ կարող եմ վկայել, և ինքը շատ ազատ մարդ է, և որպես հավատարմ մարդ ընդհանրապես այդ աշխարհի գործերի հետ կապված որևիցե առնչություն չունի, բայց խնդիրը կայմենանում, որ ոչ միայն Ռաֆայելի նկատմամբ սպառնալիքներ եղել, չի դե մնացածները, որոնց հասցեին եղել են սպառնալիքներ, որ իբր նրանք էլ աջակցել են մեկ այլ կուսակցությանը կամ իր նկատմամբ, այսինքն արկածի նկատմամբ ոչ բարեհաճ են գտնվել, ոչ նպաստավոր են գտնվել, նրանք կբարձրաձայնեն այդ սպառնալիքների մասին, թե ոչ, բայց պետք է ասեմ, որ սա մեկուսի կամ ինչ-որ ինքնուրույն դեպք չի։ Պարսակոս, դուք լսեցիք նաև, թե ինչ ասաց Հեղինե Բիշարյանը, նա ասում է, որ ծեց չի եղել, ընդամենը ինչ-որ քաշքշոց է եղել, և դեռ պետք է հասկանալ, ով ում ինչ է արել։ Ես չգիտեմ, ով ում ինչ անելու բարեր արտահայտելուց ինչ նկատի ունի Տիկին Բիշարյանը, բայց ուղղակի ես երեկ էլ պատասխանեցի և ասում եմ, ամոթ ծեց Տիկին Բիշարյան, որովհետև դուք ակնհայտ այն տա ինչ-որ իրողությունը կա փորձելով կեղծել և դրա միջոցով փրկել սեփական կուսակցության դեմքը և այլն և այլն, դա ուղղակի շատ անմարդկային է այն գործողությունների հենք ֆոնի վրա պատկերում, որը կատարվել է Ռաֆայել Գրիգորյան նկատմամբ, և ես խստորեն դատապարտում եմ ոչ միայն այդ արարքը, որի վերաբերյալ իհարկե համապատասխան հայտարարությունը կլինի, այլ նաև խստորեն դատապարտում են հուսակցության ներկայացուցիչի, ղեկավար մարմնի ներկայացուցիչի նման պահվածքը, որ փոխանակ դատապարտի բռնությունը, այլ բռնության նկատմամբ ունի այդպիսի ընտրողական վերաբերմունք, երբ որ սեփական կուսակցի կողմից են ուրեմն նման գործողությունները կատարվում, և ինքը նաև պետք է պատասխանի, թե ինչ հանգամանքներում է, և ինչի հիման վրա է, և ինչ չափորոշիչների հիման վրա են որոշել, որ Հարգազի Փելիշյանը հենց իրենց կուսակցության ցուցակը պետք է գլխավորի Վանաձորում ավականությունների ժամանակ, բայց այնուամենայնիվ դրանով հանդերձ նման կեր պահել, թե բա մեկը մյուսին քաշքշել են, դա
պարզապես ծաղրանք է, ես ինչ ասեմ, ցինիզմի աստիճանի հասնող ոչ ադեկվատ վերաբերմունք։ Պարոն Սակնուցյան, վերջին հարցս, փաստորեն հիմա թիմ ընտրություններից հետո Վանաձորում այս միջադեպն էլ, եթե հա նկատի ունենանք, այդ աթորակրվի խնդիրն է հիմա այստեղ ընթանում, ի՞նչն է ամենա։ Ես հիմա չեմ կարող այդ, չգիտեմ, ստորջերյա կամ ներքին ինչ-որ գործընթացների մասին որևիցե գաղափար կազմեմ, դա ինձ ասում են ասել, այս պահին չի դառնում, դեռ առավել կարևոր է այդ բռնության այս նախ առաջարկն այս բռնության դեպքով օբյեկտիվ քննության իրականացումը եւ պատասխանատվության ենթարկումը, որպեսզի չունենանք անպատժելիության մթնոլորտը ձևավորող հերթական դեպքը, եւ երկրորդը, որպեսզի կանխեն հնարավոր նման այլ գործողությունները, բայց այն արդյունքները, որ արձանագրվել են Վանաձորում ինքնակառավարման մարմինների ընտրությունների ժամանակ, ըստ էության ստեղծել է մի անորոշ վիճակ, երբ որ մի կողմից իշխող հանրապետական կուսակցությունը իր կոալիցիոն սպասարկող կուսակցության հետ միասին չունեն այնքան ձայներ, որպեսզի ուրեմն ունենան բացարձակ իշխանություն, մյուս կողմից ընդդիմադիր հատված կոչվածում հնարավորություն կա ինչ-որ ձևավորել ոչ իշխանական, այսինքն ընդդիմության իշխանությունը եւ ինքնակառավարման մարմին ղեկավար ընդդիմությունը, եւ ես համատեքստում այս նյարդային ջղաձգումները իհարկե հասկանալի է, բայց մյուս կողմից էլ ես չեմ կարողանում այս դեպքը կապել այդ քաղաքական կոնտեքստին, որտեղ սա քաղաքական ամենևին գործընթաց է, սա զուտ կրիմինալ քրեական վարքագիծ է, որի բուն իմաստը նրանում է, որ մարդը բավարարված չէ իր ձայներից եւ գտնե, որ շատ ավելի ձայներ պետք է ստանա, եւ փորձում է մեղավորներ գտնել։ Այսինքն առայժմ խոսքը չի հասնում դեռևս ինչ որ պայմանավորվածությունների խաթարմանը կամ պայմանավորվածությունների ձեռբերմանը, եւ այս գործողությունը այդ ենթատեքստում չի։ Սա ավելի շատ զուտ մարդը գերագնահատում է կամ, չգիտեմ, ըստ գտնե, որ ինքը շատ ավելինի, ավելին արժանի, եւ քանի որ չի ստացվել, ուրեմն հետեւաբար ինչ որ մարդիկ մեղավոր են, եւ մեղավոր գտնել նաեւ փորձել մեղավոր գտնել այդ ձախողման մեջ իր հավակնությունների չիրականացման մեջ Ռաֆայել Գրիգորյանին ամենամեծ անհեթեթությունն է, իսկ այդ գործողությունը դա ընդվզում է ոչ միայն Ռաֆայել Գրիգորյանի, այլ նաեւ ընդհանրապես հանրության նկատմամբ, մարդկանց նկատմամբ, որոնք կներեք ընդհանրապես այդ խաղերի մեջ չկան,